Գների իջեցում սառնարանների եւ սարցարանների համար սկսած 79000 դրամից։ Վենուս։ Նա ինչու չի գալիս, արդեն պատրաստվում է պեկ գնալուն։ Շնորհակալություն հարցի համար, մի քանի միս իմ գալը պատրաստվում է, որ Տանբադասյանը նախորդ շաբաթը ՍԴ-ում էր, հիմա մեկ շաբաթով արձակուրդ է մեկնել և վերադառնելու է երեք շաբաթի օրվանից։ Իսկ շարունակելու է արտադրության նախարարի պաշտոնը գնալիա պեկ։ Այս հարցի հետ կապված Պարմբադեսյանը կամ որևէ մամուլի հաղորդագրություն կունենան կամ պայման, հենց պահը կլինի նպատակահարմար, այս պահին այսքանը շնորհակալություն։ Կներեք, շրջանառվում է Կարեն Արիստակեսյանի աննախկին օմբուդսմեն։ Ո՞վ է Կարեն Արիստակեսյանը։ Անդրեասյան։ Անդրեասյան, ներողություն եմ խնդրում։ Կարեն Անդրեասյանի անունը, այո, մենք ձեզ էլ ենք սպասում, որ հնարավոր է հենց ինքն էլ նշանակվի և իշխանության թեկնածուն է արտադրության նախարարի պաշտոնի համար։ Այս լուրերը կհաստատեք թե ոչ և կաշխատեք նրա հետ։ Շրջանառվող լուրերին ինքս էլ ծանոթ եմ, որևէ ձևով այս պահին որևէ բան չեմ կարող ասել։ Պարոն Անդրեասյանի հետ, եթե առիթը կայանա, այո, կաշխատեք։ Լավ, ձեզ համարում են, այսպես ասենք, հա, բարեկային ծառայության հիմնադիրը դուք եւ Դանիել Յուանիսյանն եք, ինչպես հասկացանք, համագարկում բարեկային ծառայության ներդրումը եւ ամբողջ գործողությունները, օրենսդրական դաշտի մշակումները եւ այլն եւ այլն։ Բայց ոստիկանության նախկին աշխատակիցները պարտադիր չէ, այս հարցը կարող են նաեւ հայկական ժամանակը տալ։ Շարունակեք ձեր հարցը։ Խնդրում եմ արձագանքել այն հորետեսական կարծիքներին, որոնք պնդում են ոստիկանության համակարգի բոլոր հնաբնակները եւ գործող մարդիկ, որոնք մասնավոր զրույցներում ասում են, որ չի աշխատի այս բարեկային ծառայությունը Հայաստանի պայմաններում, եւ սա նախկինում փորձ արվել է փորձարկել։ Դուք համառորեն գնացիք այդ ճանապարհով։ Ինչու՞։ Արդյոք ընդհանրապես կադրային քաղաքականության խնդիր էր դրել իր առաջ ոստիկանությունը ձեր միջոցով լուծելու։ Շնորհակալություն, հարցը հասկանալի է, բայց մի քանի անդադարձեր ձեր պնդումների վերաբերյալ։ Դե տեսեք, առնվազն ձեզանից եմ լսել, շնորհակալություն, ես հերթով կանրադառնամ բոլոր հարցերին։ Պնդումներն առ այն, որ սա իմ կամ Դանիել և Դանիել Յուանիսյանի ուղղակիորեն ունեն հակափաստարկներ, դրանք կառավարության ծրագրով են հաստատվել, դրանք առաջնորդվել են, համակարգվել են արտադրության նախարարության կողմից, ոստիկանության գործընկերներին։ Մենք համակարգել ենք արտադրության նախարարության կողմից ոստիկանության գործընկերների հետ ամենօրյա եւ ամենաինտենսիվ ներգրավումը, այս սա մեկ։ Ինչ վերաբերում է պարոն Իվանիսյանին կամ որևէ այլ հասարակական կազմակերպություններին, ապա պիտի ասեմ, որ այս ռազմավարության իրականացումը ունի համակարգման խորհուրդ։ Համակարգման խորհրդում, որը նախագահում է Հանրապետության վարչապետը, ներգրաված են նաեւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները եւ բոլոր շահագրգիռ մարմինները։ Քաղաքացիական հասարակության կազմակերպությունների տեսակետից միայն պարոն Յոաննիսյանը չէ, այնտեղ ունենք իրավաբանների հայկական ասոցիացիան, վարորդի ընկերը, Հելսինկյան միավորումը ունենք եւ այլն։ Դե դուք եք երկուսով։ Հիմա տեսեք, պարոն Յոաննիսյանի վերաբերյալ հարցերը կարող եք, կարծում եմ, իրեն տալ, մյուս բանի պնդման հետ կապված, որ գործող հնաբնակները կամ գործող ծառայողները մտավախություններ ունեն կամ ասում են, որ դա չի կայանա Հայաստանում, չի լինելու։ Ասում են ինքնին, որ բնորոշ մոդել չէ։ Նախ պետք է ասել, որ բարեկային ծառայությունը ինքը ամբողջ աշխարհում տարածված արտաքին ծառայության տեսակ է, ժամանակակից արտաքին ծառայության ծառայությունը, եւ ասել, որ մեզ բնորոշի եւ մեր երկրում հնարավոր չէ, դա ուղղակի այսպես հայտարարություն է, որովհետեւ կատարվել են ուսումնասիրություններ, վստահ եմ ես, որ ուսումնասիրությունների եւ արդյունքներն են մեզ ցույց տալիս, եւ արդեն մեկ ամսվա ծառայությունն է մեզ ցույց տալիս, որովհետեւ մենք կշռել ենք բոլոր ռիսկերը, կարծում ենք, որ նոր ծառայությունը զրոյից ստեղծված ծառայության համար մարտահրավերներ դեռ կան, և այդ մարտահրավերները հաղթահարելու համար մենք հիմա աշխատանքներ ենք իրականացնում, նույն օրինակ քաչմերուկների կարգավորումը, մենք գտնում ենք, որ այստեղ անելիքներ ունենք, և այս ուղղությամբ շարունակում ենք աշխատել նաև ձեր նշած հնաբնակների հետ։ Ինչ վերաբերում է ներողություն, ձեր հարցի վերջին մասին նույնպես անդրադառնամ, առ այն, որ ասացիք, Հայաստանում փորձ է արվել, ճիշտն ասած, մենք դեռևս Ալեքս Սարգսյանի օրոք մենք որևէ նման փորձառության փաստեր
չէ, փորձ չի արվել, քննարկումները եւ նախաձեռնությունը եղել է, բայց գնահատումների եզրակացությունը վերջին եղել է այն, որ սա ձեռնտու չէ, շայքան չէ եւ իրենց ընդդումը թույլ տվեք ավարտել եւ իրենց ընդդումը այն է, որ քանի որ դուք առնվազն 800 նոր կադր եք համակարգներ մուծել եւ թվում է երկու կառույցների կազմալուծման պարագայում կամ միավորման պարագայում պիտի հենց գործողները աշխատեն, միջդար առավելություն տրվել է 18-ից 35 տարեկան դիմորդներին, որոնց այդ վերապատրաստման աշխատանքներ են կատարել եւ ընդունել են աշխատանքի, իրենք պնդում են, որ իրականում խնդիր էր դրված համակարգից մախել առաջինը ինտելեկտուալներին, որովհետեւ դուք կրթության նախապայման չեք դրել հիմա բարեկային ծառայության աշխատողի առաջ, երկրորդը դուք ՀՀ-ներից ազատվելու խնդիր եք ունեցել, արդյոք այսպիսի թաքնված նպատակ դուք ունեցել եք կամ ինչպես կարծեք, ոչ թաքնված, ոչ չթաքնված նման նպատակ չկա եւ լինել չէր կարող, մի քանի հակափաստար ուղակի հանրահայտ փաստ, որը հերքում են ձեր կողմից բարձրացվող պնդումները, առաջին երկու ծառայությունները չեն միավորվում, այլ երկու ծառայությունների գործունեությունը դադարեցվել է Երևան քաղաքում եւ ստեղծվել է նոր ծառայություն, նոր ծառայություն, որը բարեկային ծառայությունն է եւ որի մասնագետները մենք չունենք, սա ձեր այն վերապատրաստում կարող են ասել դադարեցված, չեք ընդհատում եւ մտքից տելով չեք փորձում կտրել, շնորհակալություն, այսինքն մենք ունենք նոր ծառայություն, որի համար պետք է կրթել զրոյից ծառայողներ, մենք սրա մասնագետները չունենք, որպեսզի ձեր այն պնդմանը, որ երկու ծառայությունների բաներն էինք, այդ ինչ ծանր ինտերնետը ներողություն, ընդունելությունը հավասար հիմունքներով եղել է բաց մրցույթ, հավասար պայմաններով եւ որին կարողացել են դիմել նաեւ ծառայողները, ծառայողների դեպքում դա եղել է վերապատրաստման ընթացակարգ, իսկ քաղաքացիների դեպքում եղել է կրթության process, ուղղակի նրանք բովանդակության առումով կրկնել են իրար, որովհետև ասացի, մենք չունենք մասնագետներ այ երկրորդ փուլի համար, մենք արդեն կունենանք ծառայություն, որը կունենա նաև պրակտիկ փորձ, այսինքն այս բաց մրցույթի միջոցով երկու կողմից էլ եւ ծառայողներ են դիմել եւ սովորական քաղաքացիներ են դիմել, ովքեր անցել են դոկուսային հարվածությամբ, այս դրության արդյունքը Երևան պիլոտային ծրագրով է ձեր այն պնդումը, որ 800 ծառայողը համալրել համակարգը, շուրջ 700 ծառայողի մասին է խոսքը այս պահին Երևանում, 771-ը, այո, մեր ընդունելությունը 770 տեղի համար է, որովհետև դա միջազգային լավագույն ստանդարտ է, որ ընդունելությանից հետո կրթության process-ում որոշակի անձինք կարող են դուրս մնալ, եւ եթե մենք թիրախավորել ենք 700 ծառայողով սկսել, առնվազն 10% ավել մրցութային տեղեր են հատկացվում, նույն մոտեցումը ամբողջ աշխարհում է, նաեւ հիմա Լոռի եւ Շիրակի դեպքում է, նրանք հանցել են ինտենսիվ նոր զրոյից պատրաստված կրթական ծրագիր, որը նաեւ միջազգային փորձագետների կողմից է նաեւ խորհրդատվությամբ ձևավորվել, այնուհետեւ նշանակվել են ծառայության, բայց ոստիկանության ծառայողների դեպքում պիտի ասեմ, որ նրանք պահպանել են իրենց աշխատատեղը, իրենց այդ հինգ ամսվա ընթացքում, թույլ տվեք ես բոլոր հարցերին ձեր առնդառնամ, 5 ամսվա ընթացքում նաև ունեցել են, պահպանել են իրենց կոչումը, տոկոսային հարաբերությամբ պիտի ասեմ, որ 700, շուրջ 700 ծառայողների առնվազն 1/3-ն է, որ գործող ծառայություն ունի։ Համեցեք։ Կասեն առնվազն 200 քաղաքական կառույցը կամ այդպեսի պետք է լինի, ճիշտ է։ Ճիշտ է։ Ինչով կբացատրեք այն, որ բարեկային ծառայության ղեկավարը իր Facebook-յան էջում այդ լենտայի տեսքով տեղադրել է իշխող քաղաքացիական պայմանագրի քաղաքացիական ղեկավար Նիկոլ Փաշինյանի նկարը։ Անկեղծ ասած ծանոթ չեմ իր Facebook-յան profile-ին եւ տեղակ չեմ ինչ նկար է տեղադրել։ Ոստիկանությունում ծառայությունը ոչ միայն բարեկային ծառայությունը, ոստիկանությունում ծառայությունը ապակաղաքական ծառայություն է եւ գործում է ուժերի երկրում ուժեր կառավարող ուժերի փոփոխությունից անկախ։ Ինչ վերաբերում է Facebook-ում ինչ որ անձնական նախապատվություններին, այս մասով կարծում եմ հարցերը պիտի ուղղեն նշված անձին։ Դուք ասում եք ծանոթ չեք նրա Facebook-յան էջին, բայց ես կարդացել եմ չափանիշների պահանջների մեջ ներկայացված էր նաև Facebook-յան էջի ուսումնասիրությունը, տրամադրումը բարեկային։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև դա վերաբերում էր հարգելի Վահե, վերաբերում էր դիմորդներին, ովքեր որ ընդունելություն էին անցնում, եւ սա չէր վերաբերում ղեկավար անձնակազմի։ Ղեկավար անձնակազմի դեպքում մենք ունեինք ոստիկանության կողմից առաջադրում ղեկավար անձնակազմի գործող ծառայողներից, որտեղ օբյեկտիվորեն մենք ղեկավար անձնակազմի համար
համար անհրաժեշտ է որևէ ծառայության, ղեկավար անձնակազմի համար անհրաժեշտ է որոշակի տարիք, տարիքային կամ ծառայության ստաժ եւ որոշակի կոչում, որովհետեւ ինքը ըստ էության որպես կառավարչական ստորաբաժանում վարչություն է։ Այսինքն, այստեղ պիտի գային ծառայությունից առաջարկությունները եւ այս ծառայությունից եղել է առաջարկություն եւ այս դեպքում նրանց վերաբերյալ չեն կիրառվել ձեր ասած Facebook-ը կամ Adnaklassniki կամ չգիտեմ այլ։ Դրանք վերաբերել են դիմորդներին։ Զուտ գաղափարի առումով թեկուզ ղեկավարների մասով չի կիրառվել, բայց տրամաբանական չէ, որ նրանց դեպքում էլ պետք է այդ մոտեցումը լինի։ Այսքան շարքային ոստիկաններին, պարեկներին պետք է այդպես քննության, գրաքննության ենթարկել Facebook-յան այդ մասով, իսկ ղեկավարներին չէ, ղեկավարները կարող են օրինակ դնել դիմադիր հայացքների։ Տեսեք, Վահե, Facebook-յան կամ որևէ սոցիալական ցանցի վերաբերյալ դիմորդներից տեղեկատվություն պահանջելը կրել է առավելապես նրանց առավելապես արժեքային համակարգի ուսումնասիրության վերաբերյալ հետևություններ անելու նպատակը։ Խոսքը վերաբերում է, օրինակ, եթե անձը բռնության կոչեր է անում Facebook-յան իր էջում, դա բնականաբար որոշակի հետևությունների գալու համար։ Եթե լայքը բռնության ծառայությունն է ներդրված, արդարացնում է իրեն, որովհետեւ մենք տեսնում ենք սոցցանցերում օգտատերերը հոլովակներ են կարճ տեղադրում, որտեղ հենց այս բարեկների աշխատանքը այսպես վարորդներին խոչընդոտում է եւ վթարային իրավիճակ է ստանում, տեղականատեսական փոքր խաչմերուկում նրանք հենց խցանում են ստեղծել։ Շնորհակալություն, Նարեկ, ես իմ խոսքում էլ նշեցի, որ մենք մարտահրավերներ ունենք, բայց ինչ վերաբերում է որ խաչմերուկ որոնք այս ընթացքում հաղթահարում ենք, որոշակի զուգահեռ ծառայության իրենք վերապատրաստումներ եւ կոնկրետ իրավիճակային տրեյնինգներ են անցնում, այս մասով շարունակելու ենք։ Արդարացնում է թե ոչ, այո, միանշանակ արդարացնում է, որովհետեւ մենք կարող ենք ուղղակի ընտրողաբար վերցնել Facebook-ի որոշակի օգտատերերի արտահայտումները անել եւ տեսնել, թե օրինակ, չգիտեմ, բայց մենք ստանում ենք նաեւ որոշակի հարցումներ, նույն ահազանգման կենտրոնից ենք ստանում, օպերատիվ կառավարման կենտրոնից, բայց մեր հետևությունները այն է, որ ծառայությունը արդարացնում է։ Ինչ վերաբերում է վթարներին, վթարներ տեղի են ունենում մինչեւ այդ, եւ դա նորություն չէ։